Ողջույն, հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Ճիշտ է, իմ կյանքը դժվար է եղել, բայց ես սիրահարված եմ այս աշխարհին եւ աշխարհին նայում եմ վերևից։ Մեր զրույցների ժամանակ այսպես է արտահայտվել իմ այսօրվա դիմանկարի հերոսուհին, Հայաստանի վաստակավոր արտիստուհի Կարինե Ջանջուղազյանը։ Ողջույն, Կարինե։ Ողջույն, սիրելիս։ Ինչպե՞ս ես։ Հայաստանոտ։ Հայաստանը հրաշալի է, մենք բոլորս ենք Հայաստանոտ, հեչ նշանակություն չունի, թե ով որտեղ է գտնվում, որտեղ բոլորի սրտի անկյունույն մի մասում թաքնված է Հայաստանը, Կարինե ջան։ Մեր մեջ է։ Ինչպես ես դիմանում ես անգործունակ վիճակին, դու միշտ ստեղծագործական բուրըն միջավայրում ես գտնվում, թատրոն, կինո, հեռուստատեսություն, մեկ էլ հանկարծ այսպիսի անգործություն։ Փորձում եմ դիմակայել շատ մեծ դժվարությամբ, շատ մեծ ընդվզումներով, փորձում եմ ինչ-որ ելքեր փնտրել, որքանով է դա ինձ հաջողվում, ստիպած արդեն տանը ինչ-որ փորձեր ենք սկսել, ինչ-որ գործ ենք վերցրել, ինքս ինձ արդեն ինչ-որ փորձեր եմ անում, որպեսզի չխենթանամ, ինչ արած, ժամանակը թելադրում է եւ ստիպած ենք առաջան։ Կարինե, վերջերս որ պետք է հարցազրույց լիներ, զրույցներից մեկի ժամանակ երբ իրար հետ զրուցում էինք, մի հետաքրքիր բան ասեցիր, որի մասին չգիտեի, չնայած մենք շատ երկար տարիներ ենք ճանաչում իրար, միասին սովորել ենք ինստիտուտում։ Մի խոսքով, երկար ճանապարհ ենք անցել, ասեցիր, որ ես երբեք չէի մտածում դերասանուհի դառնալու մասին։ Ես ուզում էի երգչուհի դառնալ։ Այ ինչ եղավ, ինչպես պատահեց, որ քո ոտքերը, քայլերը գնացին դեպի Թատերական ինստիտուտ դերասանական բաժին։ Խաբարբզիկություն ես անում, հա, դահալություն։ Իսկապես։ Որտեղ դու նաև հրաշալի երգում ես։ Ես իսկապես չեմ երազել թատերական դերասանուհի դառնալ, բայց ինչ խոսքը բեմ երազել եմ գտնվել այդ փայտի կտորների վրա, բեմահարթակում, դա իսկապես եղել է երազանք, բայց քանի որ շատ լավ երգում էի, ես ինձ տեսնում էի երգարվեստի մեջ, տեսնում էի ինձ բեմում կանգնած, իմ երգի թատրոնն էի պատկերացնում, հասկանում ես, այդ միկրոֆոնով ես ինքս միայնակ եւ իմ խոսքն է հնչում իմ երգի միջոցով եւ ընդ որում բազմաթիվ երգեր գրվեցին, սակայն այնպես ստացվեց, որ մեկ անգամ ստացվեց թատրոնում եւ այսպես բռնեցին ու այլևս ինձ բաց չթողեցին։ Բոլորը ինձ տեսնում էին հենց թատերարվեստում եւ դպրոցից սկսած ուսուցիչներս, ընկերներս, թատերարվեստի լիքը գործիչներ ինձ տեսնում էին զուտ թատերական ներկայացումների մեջ եւ այսպես ստացվեց եւ այդպես ընկա հունի մեջ ու գնաց երգը կարծես չգտավ իր տեղը այնպես ինչպես որ ես ուզենայի իրականում որտեւ բայց այդ պակասը մի տեսակ անկեղծ ասած մնացել է դեռ զգում եմ որ մի տեսակ անավարտ երգ կա իմ մեջ չգիտեմ դա երգ իր ավարտը կունենա թե չի ունենա չեմ կարող ասել բայց դեռ հոգից երգում է բայց թատրոնը մի այնպիսի միջավայր է որ այնտեղ կարող ես եւ երգել եւ պարել եւ ասմունքել ընդհանրապես թատրոնը արվեստների մի այնպիսի սինթեզ է որ կա երգի թատրոն կարող ես դու քո թատրոնը չէ երգի միջոցով ինչպես ասում ես արտահայտես ես պատիվ ունեցել եմ լսել քո երգերը եւ հիմա մի փոքրիկ երգ եմ ուզում, քանի որ խոսքը գնաց այսպես երգի մասին, երգ եմ ուզում, քո երգերից եմ ուզում անպայման մեր հեռուստադիտողը լսի եւ ընդհանրապես մոյր Լոս Անջելեսաբնակ հայ համայնքը ծանոթանա քեզ հետ դերասանուհի Կարինե Ջանջուղազյանի, որտեվ կարծում եմ որ ինքը իրենք սերիալներում քեզ շատ տեսել են, որտեվ այդ սերիալները
մեր այստեղ էլ է ցուցադրվում, բայց Կարինեին ուզում եմ տեսնել մեկ այլ տեսանկյունից, լավ։ Ոչ միայն, նաև մենք հյուրախաղեր ունեցանք համազգայինի թատրոնով Լոս Անջելեսում, ես երկու ներկայացում խաղացի այդտեղ, նաև նույնիսկ երգեցի բեմում, որ եղավ, այնպես որ կարծում եմ քիչ թե շատ Ուրեմն կվերհիշենք քեզ, Կարինե ջան։ Լսենք։ Իրոք։ Ամեն անգամ քեզ տեսնելիս հիշում եմ այն անցորդներին, որոնց հանդիպել են, կհանդիպեն, ամեն անգամ քեզ տեսնելիս։ Մեկի ժպիտն էր նման քոնին, մեկի հայացքն էր նման քոնին, մեկի քայլվածքն էր նման քոնին, ամեն անգամ քեզ տեսնելիս, ամեն անգամ քեզ տեսնելիս, մի լուր սարսուր պատում է ինձ, և ես արդեն հասկանում եմ, որ սիրում եմ անցորդների, անցորդները չար բարի, հասկանում եմ, չեն հասկանում, որ ամեն անգամ քեզ տեսնելիս փշրում են վեր մենակությունը, բարի անցորդ, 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 բարի անցորդ։ Կանցնեն օրեր ու տարիներ, ամեն անգամ քեզ տեսնելուց, չար ու բարի փողոցներում կգտնեմ քեզ մոտիկ կանգնած, ինձ կգրկես, լայն կժպտես, ու այդ պահին կհասկանաս, որ ամեն անգամ մոտիկ կանգնած փշրվում է մեր մենակությունը, շրվում է մեր մենակությունը, բարի անցորդ, բարի անցորդ, բարի անցորդ, բարի անցորդ, բարի անցորդ, բարի անցորդ, բարի Շատ հաճելի էր պատրաստված քո նկարների ներքո, այ երբ ագրվել այդ երգը, երբ ես կատարել, երբ ես հասցրել այն կատարել, Կարինե։ Երգերը շատ հին պատմություն ունեն, շատ հին, ընդհանրապես երգերը իմ մոտ ծնվեց շատ պատահաբար, 90-ականներին, երբ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, երբ ես ինքս թե իմ անձնական կյանքում և երկրում առհասարակ հորը ճգնաժամ էի ապրում, հանկարծ հիշեցի հայրիկիս խոսքերը, որ երբ դեռ փոքր էինք, ինձ ասում էր Կարինե, երբևիցե տխուր լինես կյանքում, սկսիր երգել, երգը քեզ շատ կօգնի։ Եվ իսկապես իմ կյանքում շատ տխուր է տապել, շատ ծանր ճգնաժամի մեջ էի։
Այդպես վերցրեցի գիտարս, այնպես չէ որ ես շատ լավ նվագում էի, մի քանի ակորդ գուցե միայն վերցրեցի եւ գիտեք շատ ինքնաբուխ ծնվեցին այդ երգերը եւ բազում երգեր ծնվեցին, պատկերացրեք։ Ինձ շատ օգնեցին այդ երգերը, որպեսզի կարողանամ հաղթահարեմ այդ տարիների դժվարությունը եւ իրենք օգնեցին, որ ոչ միայն հաղթարեմ, որովհետեւ դրանք ոչ միայն պատերազմի տարիներ էին, նաեւ հաղթության տարիներ էին, չէ՞։ Այո։ Երգերը նույնպես ինձ օգնեցին, որ կարողանամ եւ իմ անձնական կյանքում դուրս գամ եւ պատկերացրեք աճ ու ձախ երգում էի, նույնիսկ ընկերներս էին վայելում, մենք միասին դարձել էինք մի ամբողջ բոհեմական աշխարհ այդ տարիներին։ Ես երգում էի, բարակում էի բոլորին, բոլոր արվեստագետներին, իմ ընկերներին, եւ երգը իսկապես այդ տարիներին բոլորիս համար շատ կենսատու եւ կենսարար էր։ Եվ առանց երգի իմ կյանքում շատ մեծ նշանակություն ունի։ Այսօր ճիշտ է, հնարավոր է որ չունեմ դեռ այդ ձայնը, բնականաբար տարիները թատերական իմ ձայնի հետ փոփոխություններ են կատարել, բայց դեռ ես մտածում եմ, որ դեռ պիտի երգեմ, հատկապես որ աղջիկս իմ Աննան Բայացյան ռեժիսոր մտածում եմ ներկայացում այդպես բեմադրել իմ երգերով, որի ես շատ սպասում եմ, դա դեռ մեր ծրագրերի մեջ է, ժամանակը կգա ես ուստով եմ կխոսենք այդ մասին երեք։ Անպայման, սիրով, Կարինե ջան, սիրով։ Լավ, երգից այսպես անցնենք թատրոն, որովհետև Կարինեն առանց թատրոնի, անհնարին է պատկերացնել քեզ առանց թատրոնի, ես այն երջանիկներից եմ եղել, որ բարեբախտաբար քո ներկայացումները կարողացել եմ դիտել բեմից, դու որ թատրոնում էլ որ աշխատել ես, առաջնային ես եղել և քեզ համար նույնիսկ ներկայացումներ, պիեսներ են գրվել։ Միայնակ, ուժեղ, սիրող և սեր ցանկացող կանանց մասին։ Դրանցից մեկը, որը ես դիտել եմ Կարինե Խոդիկյանի «Լույսը կբացվի» ներկայացումն է, որտեղ դու այն ուժեղ և թույլ կինն ես, որտեղ սպասում ես և սիրել ես ցանկանում, հա՞։ Որը հատուկ է բոլոր կանանց։ Ուզում եմ մի քիչ այդ ներկայացման մասին խոսես, այդ կերպարի մասին, որը, գիտես, տարօրինակ բան է, դու որ ներկայացում էլ որ խաղում ես, այդ դերերը քեզ այնքան համապատասխան են, կարծես քո մասին է գրված և դու ես նրանց մեջ։ Կա այդպիսի բան։ Որտեղ դրանից հետո պետք է անպայման Էդիթ Պիաֆի մասին խոսենք, որը ինձ թվում է Կարինե գումարած Էդիթ Պիաֆ, հավասար է Կարինե Պիաֆ։ Վերջին խիզախությունն է կարելի համարել Պիաֆը, և ես կանգ առնողներից չեմ, բայց առհասարակ գիտես սիրո թեման և ոչ միայն պարզապես գիտես մարդկային սիրո, այլ անանձնական սիրո թեման, առհասարակ սիրո մեծագույն դրսևորման սիրո թեման իմ համար շատ առաջնային է, որտեղ ինչ կա առավել կարևոր մարդու հոգու կարիքը, քան սերն է։ Իսկ այդ ներկայացումը իսկապես և լքված կնոջ մասին է, սիրո մասին է, որը հավատում է, որ սերը ինքը չի ավարտվում երբևիցե, նա շարունակում է ապրել իր մեջ։ Ներկայացման գաղափարը ծնվեց շատ պատահական, քանի որ ես ժամանակ առ ժամանակ խռովում և հեռանում եմ թատրոնից առհասարակ, այդպիսի բզիկներ ունեմ, ինչպես ասում են, լինում է, հոգնում եմ, հեռանում եմ, ուզում եմ մեկուսանալ, որոշ բաներ հասկանալ ինքս, այդպես, նորից խռովել թատրոնից հեռացել էի, շատ պատահաբար իմ սիրելի Կարինե Խոդիկյան այսպես բռնեց ինձ, առհասարակ երբ որ ես փախչում եմ, միշտ մեկը ինչ-որ բռնում ինձ ետ է բերում, մտցնում բեմ։ Դա հերթական փախուստն էր, Խոդիկյանը բռնեց ինձ, և ասեց գիտես ես քո համար պիես պիտի գրեմ, դու պիտի խաղաս։ Ես շատ անլուրջ վերաբերվեցի դրան, թող ինձ ների,
չպատկերացրեցի, որ ինչ որ մեկը կարող է հատուկ ինձ համար, գիտես, պիես գրի եւ մոռացության տվեցի։ Ասա որոշ ժամանակ պարզվեց ինքը չի մոռացել եւ գալիս էին տուն պիեսն առած նստում եւ սկսում է կարդալ մեկ ուրիշ պիես էր իդեպ ոչ պակաս հրաշալի մի ստեղծագործություն եւ կարդաց եւ զգացի որ Քոնը չի։ իմ նյութը չի, իմ թեման չի, չեմ կարող բացատրել ինչու, այդպիսի բաները չեմ կարող բացատրել։ Ասեցի կա հրաշալի է, բայց իմը չի։ Ինքնես խիզախորեն ասեց, նորը կգրենք, բայց դու պիտի խաղաս, դու իրավունք չունես լքել բեմը։ Այ ասեց ինչ ա ուզում իդանից էս կինը ու գնաց 2 ամիս նա որպես օրենք երբ որ գրում է նորից մեկուսանում է գրում է Ծաղկաձոր գրում է մի 2 ամիս եւ վերադառնում 2 ամիս հետո նորից եկավ նորից նստեց իմ տան մեջ սկսեց կարդալ եւ հասկացա որ Աստված իմն է իմ թեման է մենք գրկեցինք իրար հուզվեցինք եւ այսպես եւ ինքը դարձավ նաեւ ներկայացման պրոդյուսերը ծնվեց շատ հրաշալի մի մենաներկայացում հանդիսատեսը շատ սիրեց այդ դերը երկար ժամանակ բեմից չէր իջնում եւ գիտես նույնիսկ այդ դերով եւ մրցանակներ ստացա եւ հաճույքով խաղում էի նույնիսկ վերջերս պատկերացրեք գրեթե 7-8 տարի այդ ներկայացումը խաղալուց հետո վերջերս նույնպես վերականգնեցի եւ սկսեցի նորից խաղալ ինքը շատ ասելիքով հարուստ ներկայացում է կապից շատ շնորհակալ եմ Կարինին Իսկ պատահում է որ հոգնում ես դերերիցդ շատ բարդ հարց տվեցի գիտես մի քիչ ես իմ մոտեցումները տարօրինակ են թվում գուցե ես ինչի ասեցի որ ես չեմ երազել հա թատրոն թատերական դերեր կերպարներ բայց գիտես երբ որ մտնում եմ բեմ այդ ամենը կատարվում է կուլիսներում կուլիսներում ես միշտ դժգոհ եմ ես չեմ ուզում խաղալ ես ոչինչ չեմ հիշում ինձ բոլորը հանգիստ թողեք բայց երբ որ անցնում եմ այդ ռուբիկոնը մտնում եմ բեմ այդ ամեն ինչ մոռացվում է ես չեմ կարող բացատրել ինձ հետ ինչ է կատարվում նար ես չկամ ես գոյություն չունեմ միայն այ ում մասին ես պատմում եմ ով եմ ես այդ պահին ես չեմ կարող ասել ես հոգնածություն չունեմ բոլորովին որովհետև ես չեմ մի անգամ Անուշ Ասլիբեկյան թատերագետ ասեց լսի ես չեմ կարողանում գիտես բռնեմ ես չեմ կարողանում հասկանամ քո արվեստը չեմ կարողանում հասկանամ այդ ոնց է կատարվում այդ դու ինչ ես ապրում բեմում քեզ պետք է երկար վերլուծել հա ասի ես էլ եմ իմ համարանած Ես էլ եմ վերլուծում Չէ կարողանում ինչպես է որ բեմից դուրս ես անգամ տեքստը չեմ հիշում տեսողությունս շատ վատ է բայց բեմում ես բացարձակ տեսողություն ունեմ այդ ինչպես է որ ես բեմից դուրս զգում եմ կուլիսներ որ ձայնս կտրված ես հիվանդ եմ լավ չեմ ես բոլոր հանգիստ թողեք ես ուզում տուն գնամ բայց մտնում եմ բեմ ես բացարձակ ժիր աշխուժ առողջ մի անգամ ընկերներս կատակում են ասում ես կլինի դու բեմից չիջնես Այդ իրամոգական ուժն է բեմի թատրոնի կարող բացատրել չեմ կարող Կարինե, ես ուզում եմ նաև խոսենք քո վերջին, կարծում եմ, վերջին ներկայացումներից մեկի մասին, Էդիթ Պիաֆ, որը ցնցել է բոլոր երևանյան հանդիսատեսին, ես համոզված եմ, եթե դու հյուրախաղերով գնաս ուրիշ երկրներ, այնտեղ էլ կցնցվեն, որտեղ այդպիսի նմանություն Էդիթ Պիաֆին եւ այդպիսի կայացած ներկայացում վաղուց չէի տեսել, որի ռեժիսորն է քո դուստրը Աննան Բայաթյան, էլ ավելի երևի տաղանդավոր աղջիկ, ինչպես է ձեր համագործակցությունը աշխատանքային միասին բեմում, չէ որ տանը դուք մայր ու աղջիկ եք բեմում ռեժիսոր եւ դերասան։
եւ մի քիչ խոսենք Էդիթ Պիաֆ Կարինե կերպարի մասին, լավ։ Լավ ջան, շնորհակալ եմ նար խոսքերիդ համար, շատ Ես շնորհիվ լրիվ անկեղծ եմ ասում, դու գիտես, ես ավելնորդ հաճոյախոսություններ ինչ վերաբերվում է ստեղծագործությանը չեմ անում, բայց մարդուն սիրում եմ հաճոյախոսել։ շնորհակալ եմ։ Տես, ինչ վերաբերում է Պիաֆին, ես շատ երկար տարիներ, շատ ռեժիսորներ ինձ առաջարկել են խաղալ այդ դերը։ Երիտասարդ տարիքում, քանի որ շատ լավ երգում էի, իրոք ձայնս էլ նմանեցնում էին։ Այո, կա այդպիսի նմանություն Պիաֆի ձայնին։ Առաջարկել են ինձ խաղալ է այդ կերպարը, բայց ես միշտ սարսափում էի, որտեղ ես վախենում էի անգամ հպվել այդ հանճարին, որտեղ ինձ համար եղել է իսկապես ոգեղենության աղբյուր։ Ինքը իմ կյանքում շատ մեծ ազդեցություն է ունեցել իր տեսակով, իր ապրած կյանքով, իր ձայնային ելևէջներով։ Ինքը ինձ շատ է հարստացրել, շատ ոգեշնչել է, մղել է, գիտես, մղել է կյանքի մեջ, ապրելու, սիրելու, շարունակելու, տոկունություն է հաղորդել։ Իսկապես, սակայն ես միշտ սարսափում եմ, ասում միայն ոչ Պիաֆ։ Ես ինձ թույլ չեմ տա երգել Պիաֆ, ամեն ինչ բացի Պիաֆից։ Սակայն երբ առաջարկը եղավ դստերս, եւ շատ, գիտեք, երևի հատուկ մտածված, այսպես խորամանկաբար Մարիանան Մխիթարյան պրոդյուսեր հենց աղջկաս առաջարկեց եւ ես բռնվեցի։ Ես թույլ ես արդեն փախչելու տեղ չունեի։ Եվ ինչու համաձայնեցի, որովհետեւ այնպես ինչպես Պիաֆը ինձ դեռ շատ երիտասարդ տարիքից ինձ ապրեցրել է եւ գիտես մեծագույն սեր էր հաղորդել ինձ եւ տոկունություն էր հաղորդել, կրկնում եմ, այդ ամենը սկսեց հաղորդել իմ դստերը եւ հենց որպես մայր, որպես մարդ շատ գրավեց եւ ինքը Աննան աչքերից դեմը գիտես սկսեց ամբողջ տունս լցնել եւս մեկ անգամ իմ կյանքի այս էտապում եւս լցնել ու թարմացնել Պիաֆի շնչով, Պիաֆի հոգով։ Ինքն էլ բռնվեց այդ սիրո լեգենդով, այդ արարածով եւ ես ստիպված էի։ Սակայն մտավախությունս շատ կարող է լինել, քանի որ Աննան թատրոնում փորձ չուներ։ Եվ մեծացել է, ծնվել է, մեծացել է բոհեմական, թատերական միջավայրում, հայրը ռեժիսոր, մայրը դերասանուհի, մեր տունը, մեր ամբողջ կյանքը, գիտես, արտիստական միջավայր է եւ իմ տունը տուն չէ, իմ տուն իրական արվեստանոց է եղել։ Եվ Աննայի հետ մենք արդեն 5 ֆիլմի, գեղարվեստական ֆիլմի հեղինակ ենք, ես տեսել եմ իր աշխատավոճը, գիտեմ, շատ լավ ճանաչում եմ եւ չէի տա ամփորձ մեկին, գիտես, վստահել ինձ համար այսքան վախենալու անկեղծ եմ ասում պատասխանատու կերպարը, սակայն նա կարողացավ ինձ, չգիտեմ, ես հիմա որ հիշում եմ ինչպես կարողացավ, ես զարմանում եմ, նա պարզապես իմ կյանքը լցրեց Պիաֆով, ինչի պատկերացնում, գիշերն էլ էր վեր եկնում եւ Պիաֆի ձայնի տակ, չգիտեմ, մեկ ինձ ռեժիսուրա բանացրեց իր հոր աղջիկը կարողացավ իմ մեջ ներարկել, համոզել, որ ինձ երևի թե վախացնում էր, գիտես, Պիաֆի անունը, գիտես, Պիաֆը իր PR-ը, իր հանճարի, գիտես, կերպարը, սակայն ինքը ինձ մատուցեց Պիաֆի էությունը։ Պիաֆին դու մի այլ տեսանկյունից նայեցիր։ Հա, Պիաֆին ներաշխարհ եւ ինձ համոզեց, որ ես էլ ունեմ նույն ներաշխարհը, հասկանում ես։ Եվ կար մեկը չեմ իրեն։ Ինքը ինձ այնքան մեկացրեց իր հետ, եւ սա ռեժիսուրա էր։ Սա շատ կարևոր մի բան էր, որ կատարվեց։ Թեև ես կրկնում եմ, ես բացարձակ զրոյացած էի իր առջև, շատ վախվորած էի եւ
որպես մայր սարսափում է ասում եք դեր իմ ասված իմ աղջիկս ինչ կմտածի իմ մասին։ Շատ բախվորացի, բայց կարողացավ համոզել եւ կամած այսպես տոտիկ եւ անսուտ ինձ ամենից շատ գրավեց այն որ ինքը միտում ուներ բացարձակ անսպությամբ գործ իրագործել, անսպությամբ, այսինքն մեկ բառ անգամ հորինված չէ պիեսը։ Ինակը գերմանուհի է, Նինա Մազուրը, 3 ամիս աշխատեց պիեսի վրա, 3 ամիս թարմացրեց տեքստը, 3 ամիս պիարդի ուղղակի սենց հարցազրույցները, երգեր իր խոսքերը բերեց, ներդրեց պիեսի մեջ, որպեսզի մի տառ անգամ մտածածին չլինի, մի տառ անգամ սուտ չլինի։ Այսինքն ամբողջովին Պիաֆն է, իր էությամբ, մի կին, որը ապրելով տանրագույն մանկություն Փարիզի ամենաաղքատ թաղամասերից մեկում, կին, որը որ բեմում լինելով սիրո մարմնավորում, իր ամբողջ կյանքը անցավ բովերի միջով, ապրեց իր կյանքը վերելքներով, անկումներով, մեծ հիասթափություններով, բայց մեկ ակնթարթ անգամ չպարտվեց սիրո մեջ, իր ամբողջ ներաշխարհը դրեց, որպեսզի կարողանա մարդկանց ապրելու եւ սիրելու զգացումներ կարողանա փոխանցել, արգելել այնքան վարակիչ, այնքան ես լցվում դրանով, որ ինքը դառնում ես մեկը, որ չես կա դու լեցվում ա քո սիրտի իրենով եւ սկսում ա բխել քեզանից, դառնում ես աղբյուր, սիրո աղբյուր եւ ցանկանում ես դա փոխանցել մարդկանց։ Ներկայացումը ամբողջովին լցված է Այո։ Սիրո եւ հոգու, գիտեք, տոկունությամբ, ոչ թե դատարկ, գիտես, սիրով, այլ սերը, որ իր հետ ունի գործ, սերը, որ գործում է, սերը գործերի հետ միասին, հավատքի հետ միասին, այսինքն ամբողջական սեր իր բոլոր դրսևորումներով։ Դա իրական կյանքն է, իրական կյանքի ամփոփումն է, ներկայացումը ես ուղղակի կարոտել եմ, անսահման կարոտել եմ ներկայացումը եւ ոչ միայն ներկայացումը, որովհետեւ ես խաղամ, անկեղծ եմ ասում, այլ կարողանամ հանդիսատեսի հետ մեկանամ այդ սիրո մեջ, մեկանամ, եւ պատկերացրեք դալիճում կանգնում են եւ չեն ուզում հեռանալ։ Գիտեմ։ Շատ ապրում են շատ։ Այո։ Անկախ ինձանից հիշեցի Ալեքսեյ Հեքիմյանի բառերը երգի ես դարձա դու էլ ես։ Կարծում եմ այդ ներկայացման մեջ դու Պիաֆը միաձուլվել էիք իրար։ L'un près de l'autre se tiennent les amants qui se sont retrouvés pour cheminer côte à côte, retrouvés dans la mort, puisque la vie n'a pas su les comprendre, retrouvés dans l'amour, la haine n'ayant pas pu les atteindre, les feuilles tombent sur leur lit de noces.
l'un près de l'autre, ils dorment maintenant. Ils dorment délivrés de l'appréhension de l'aube, se tenant par la main dans l'immobilité de la prière, renouant le serment dans la tranquille éternité des pierres. La nuit leur ouvre ses portes pour entrer dans l'ordre. Leur étreinte demeure à jamais suspendue. Ainsi une note d'orgue. Չէի կարողանում հասկանալ որտեղ է Կարինը եւ որտեղ Պիաֆը։ Ես այդպիսի զգացողություն եմ ունեցել Կարինե ջան։ Ներկայացումը դիտելուց եւ կարծեմ ասել եմ քեզ եւ նորից կրկնում եմ։ Խոսելուց այդ մասին ես մի տեսակ երկչոտություն եմ զգում։ Այնքան նուրբ է, այնքան քնքուշ է թեման։ Այդ տեսեք ինչպես է ասում Պիաֆը ասում է, անգամ այս ցինիզմի ժամանակներում սերը որքան էլ թաքնված լինի մի անկյունում, միևնույն է կճեղքի ու դուրս կգա։ Այդ սիրո ճեղքման, գիտես, այդ արարն է կատարվում եւ անգամ խոսելը իմ համար կարծես իրիսակ ավելորդ է թվում։ Ես պարզապես ուզում եմ մտնեմ այդ արարի մեջ եւ հաղորդ եւ մարդը մարդու հետ, հոգին հոգու հետ մասնակից դառնա այդ սիրո արարմանը, դա սքանչելի մի ժամանակից ու տարածությունից դուրս մի ապրում է, որը ամեն մարդու իրական հոգու կարիքն է։ Իրական հոգու, երանի թե մարդը սա գիտակցի, որ ծնունդով անգամ մենք ծնվել ենք այս փափագը մեր մեջ ներդրած, եւ դա է մեր իրական, եւ մեր բոլոր կյանքում մեր բոլոր խնդիրները եւ խնդիրները գալիս են Սիրո պակասից։ Սիրո միանշանակ։ Դրա համար ես փափագում եմ այս ներկայացումը, սա մի բան է, որ ես որպես արտիստ, որպես սկզբունքային արտիստուհի, որը որ բան ունի ասելու եւ ամեն ինչ չի, որ այսօր կարևորում եմ, ամեն ինչ չի, որ այսօր ես կուզենայի խոսել, խաղալ, որովհետեւ այսօր իմ խոսքը, մեր խոսքը առասարակ պիտի լինի կառուցողական, մենք դաժան ու դժվարին ժամանակներ ենք ապրում։ Մեր խոսքը, մեր ասելիքը, մեր անելիքը պիտի լինի շատ կարևոր, շատ զգուշ։ Մարդը այսօր շատ խոցված է, շատ զգուշ եւ շատ կառուցողական։ Դրա համար այսօր կարևորում եմ այս կերպարը, այս աշխատանքը եւ պատկերացրու Հայաստանի բոլոր մարզերում խաղացի որպես առաքելություն։ Պարզապես առաքելություն։ Մայրու աղջիկ այսպես ընկած շրջանից շրջան դարձել ենք, գիտես, սիրո սեր տարածողներ, սիրո ավետարանողներ։ Սիրո ավետարաններ։ Հրաշալի է Կարինե ջան, ես Աննային էլ գիտես շատ սիրում եմ եւ գնահատում եմ նրա շնորհը, որովհետեւ ես գիտեմ, որ իր ֆիլմերով նա նույնիսկ Նյու Յորքում է մրցանակ ստացել, բայց Աննայի թեման թողնենք առանձին, ես հուսով եմ, որ մի անգամ ինձ էլ նա էլ ինձ հյուր կլինի հաղորդման։ Այ երբ Կարինե Ջանջուղազյանը ասմունքում է։ Գիտես, շատ հետաքրքիր հարց ես տալիս, տես ես շագերտներ ունեմ,
որոնց հետ խոսում եմ այդ մասին, ինձ համար չկա ասմունք հասկացողություն։ Փոքրիկ քառատողը անգամ դա մի փոքր ներկայացում։ Երբ որ ինձ հարցում են անգամ մեծ ու փոքր դերեր, չկա այդպիսի հասկացողություն, գոյություն չունի դա ամեն ինչ մարդու մասին։ Ամեն մի խոսքը մի, գիտես, մի կենսագրություն է, մի ճակատագիր է։ Չէ որ խոսքը բխում է հոգուց, խոսացողի մարդու սրտից, դա, այսինքն ինքը մարդեղեն է, ինքը գիծ չէ, հասկանում եք։ Այո։ Գիծ, որը կարող է սպանել եւ ոչնչացնել մարդ։ Խոսքը պիտի մարմին դառնա։ Խոսքը ինձ համար չկա ասմունք հասկացողություն, կա խոսք հոգուց դուրս եկած ասելիք, որը մարդը կամ ունի այդ լեցունությունը, այդ խոսքի տարողունակությունը կրում է իր մեջ, կամ չունի, կամ դատարկ գիտես պղնձի ձայն է անում։ Ես չեմ սիրում, որ պարզապես դեր են ասում, դեր ասաններ են կամ խոսք ասողներ են, թող խիստ չհնչի, ես էր ասում։ Բայց ես շատ բարձր եմ, ես շատ հարգում եմ իմ առաքելությունը, ես նույնիսկ չեմ կարողam սրան մասնագիտություն համարել, ինչպես Փարաջանովը կասեր, սա կյանքի բնույթ է, սա տեսակ է, սա լեցունություն է, սա սիրո սրտի գեղեցիկի ավելցուկ է, որ քեզից բխում է, դու չես կարող չհաղորդել, դու ապրել ես, դու մտել ես հնոցը, զգվել ես, մաքրվել ես, այրվել ես, դու այսօր դարձել ես ջերմություն, դու այսօր կարող ես փոխանցել, դու չես կարող, դու լույս ես դարձել, դու չես կարող չփոխանցել այդ ջերմությունը, ինչ ասմունք, ինչ, դու կամ կարող ես, բան ունես հաղորդելու կամ չունես, ես չեմ սիրում, որ պարզապես գիտես բլբլում են, մենք կյանքում են, չէ, ինձ այնպես չենք խոսում, մենք հիմա իրար փոխանցում ենք հոգի, սեր, ասելիք, մենք բան ունենք իրար ասելու, այլապես գրականություն դիր, ակնոցը դիր ու կարդա, բայց երբ որ դու խոսում ես, դու բերանդ բացում ես, դու պիտի խոսքդ, ինչ ասեմ, լեցուն լինի, խոսքդ բան լինի, կառուցող լինի, հոգի պիտի ունենա, ինքը միս ու աջում պիտի ունենա, կենթանի պիտի լինի, չգիտեմ, և ես գտնում եմ, որ ես խիստ չեմ, ինչպես գիտես Գոգենն էր ասում, ես գիտեմ, որ ես արվեստում իրավացի եմ, ես ձգտել եմ իրավացի լինելու, բեմում, արվեստում, խոսքի մեջ, և դեռ աշակերտ եմ, ես հավերժ կլինեմ աշակերտ, որտեղ այս կյանքը այնքան սքանչելի է, այնքան բան կա սովորելու, այնքան բան կա վերցնելու, ամեն օր մի նոր բան կա սովորելու, և լեցվելու և փոխանցելու, առնելու և փոխանցելու, սա առաքելություն է, սա պարապ մասնագիտություն չի, այսպես գիտես, սովորում են գործարանի նման, մտնում դուրս են գալիս, չգիտեմ, այնքան էժանացրել են այս մասնագիտությունը, ասենք, այնքան էժան չի, սա ճակատագրի գործ է, դու հասկանում ես նա, մենք մեկ աստիճան բարձր ենք կանգնած բեմում։ Այո, և ես չի, որ բեմ ավելի բարձր է, քան հանդիսատեսը։ Քրմեր են ընդեղ եղել, դու պարտավոր ես լինել բարձր, ես չեմ կարող, դու պարտավոր ես պատրաստ լինել, դու պարտավոր ես, գիտես, հունցված լինել, եփված լինել, ապրած լինել, սա տառապանքի ծանր ճանապարհ անցնելու մասնագիտություն է։ Հենց այնպես չես կարող դատարկ կանգնել, ես այսօր շատ
խնդիրներ ունեմ թատրոն հաճախելու, որտեղ սուտը անգամ ֆիզիկապես ես չեմ կարող մարցել ինձ։ Դժվար է։ Երանից է կարողանանք իսկապես հասկանանք մեր գործի էությունը։ Աշխարհում շատ հզոր դերասաններ կան, շատ։ Հիանում ենք, ուրախանում ենք, մենք էլ կարող ենք։ Մենք կարող ենք։ Ցավոք, ես իհարկե մենք շատ լավ դերասաններ ունենք։ Շատ լավ դերասաններ, շատ հարուստներ աշխարհով։ Եվ իրենց ինտելեկտով, եւ իրենց ապրվածությամբ, եւ գիտես հայի լեցունությամբ, զգացականությամբ, որովհետեւ ինչ որ մենք կարող ենք զգալ, շոշափել, գիտես կյանքը շոշափել, ես չեմ կարծում որ շատ ազգեր նույնիսկ Երանի կտային։ Մենք ունենք, բայց կան։ Մենք բոլորս գիտենք որ կան։ Կարինե, ես գիտեմ, որ դու շատ հաճախ ես ըմբոստանում ինքդ քեզ հետ, շրջապատիդ հետ, ունես այդ ըմբոստանալու վիճակը, որ հետո խաղաղ լինես։ Այ երբ ըմբոստանում ես, ինչպիսին ես դառնում։ Գիտես նա, իմ բոլոր ընկերները գիտեն, ես բարապ տեղը չեմ ամբողջ, երբեք։ Այսինքն ես շատ, որպեսզի ես մի բան ասեմ կամ ինչ-որ մի բանի համար խոսեմ, ես շատ երկար եմ մտածում, ես վերլուծում եմ ամեն ինչ բոլոր կողմերից վերլուծում եմ և գիտես իմ մասնագիտությունը ինձ և տարիների հետ էլ ավելի գթառատ ու մարդասեր է դարձրել։ Չլինի թե ես ինձ մեծարում եմ քավնիցի, այդպես ստացվել է։ Արապ տեղը հենց այնպես, ես չեմ ըմբոստանա, ես բարապ բողոքի մեջ չեմ մտնի, այսպես գիտես հիմա շատ մոդա է, չէ, տեղից վերկացող ինչ-որ ինչ պատահի խոսում են առանց չափելու, ձևելու, առանց երկար մտածելու ինչուները, մի հատ շատ լավ ինձ համար սկզբունք կա, կարևոր չէ մարդը ինչ է անում, շատ ավելի կարևոր է ինչու է անում։ Սովորել եմ ինչուները հետազոտել։ Դե կրկնում եմ, դա գուցե իմ մասնագիտությունից է գալիս, որտեղ մեր մասնագիտության հիմքում ի վերջո մարդաճանաչությունն է, չէ։ Եվ նման կերպ նաև երևույթները անպայման հետազոտում եմ, անպայման հետևում եմ և ես ինչ կարգի պիտի անարդարություն տեսնեմ, որ ես ըմբոստանամ և իմ խոսքը ասեմ։ Իհարկե մեծ ուշությամբ, որովհետև կրկնում եմ, իմ Աստվածը սերն է։ Առհասարակ, եթե քննադատություն առանց սիրո է, երբեք ընդունելի չի։ Երբեք ընդունելի չի։ Ճիշտ է, համաձայն եմ։ Քննադատությունը պետք է սիրո ճիչ լինի։ Նարաջան, եթե այսօր ես իմ երկրի համար ցավում եմ, դա սիրո ճիչ պետք է լինի։ Գեղեցիկը հաղորդելու, լավը կառուցելու, լավագույնը ստանալու ճիչ պետք է լինի։ Ոչ թե գիտես այդտեղից անտեղի ամբաղ-զամբաղ ով վերագենում քննադատում։ Ամենահեշտ բանը։ Հատկապես մենք հարային մարդիկ ենք, մեր ժողովուրդը մեզ է նայում, մեր խոսքը շատ կշարադատված պետք է լինի, շատ դուր և ապրեցնող։ Իսկ դա իմ փառք նաև աղջկաս մեր արվեստի գիտես կարևորագույն սկզբունքն է, երբեք իմ հանդիսատեսը առանց հույսի տուն չպետք է գնա, նա չպետք է հեռանա դահլիճից, գոնե մի փշուր հույս պիտի ինքը տանի իր հետ, ես պիտի ապրացնեմ, ես չեմ կարող սպանել հանդիսատեսին, այսօր այնքան շատ է նեգատիվը, գիտես շատ է խեղդվելու աստիճան, շատ է։ Տեր իմ Աստված, ես երբեմն կանգնում ասում, մի լավ բան չի կատարվում այս աշխարհում, որ միայն բողոքում եք ու դժգոհում։
Կարելի է այդքան դες վատակից լինել։ Կարելի է այսօր մի ծաղկով, մի առավոտյան այս թռչուների դայլայլով այնքան այնքան ուրախալի բան կա այս կյանք, այնքան գեղեցիկ է այս աշխարհը։ Աստծո ստեղծած աշխարհը չի կարելի այդքան գիտես այդ վատ էներգիայով, այդքան նեգատիվով լցնել մեր աշխարհը, մեր մոլորակը, մեր տունը, մեր երկիրը, մեր մոլորակն է, չէ։ Մենք այստեղ ցանվել ենք, չէ։ Աստված մեզ այստեղ ցանել է։ Ու կապ չունի դու գիտես աշխարհի որ մասում ես։ Դու ծնունդ ես, դու սերմն ես այսօղի, դու հուրել գնաս։ Հրաշալի է, մենք պիտի գնանք, մենք պիտի հաղորդակցվենք, անպայման արվեստագետը չի կարող եւ պարտավոր է, գիտես, շփվել այլ մշակույթների հետ, հաղորդակից լինել, ոգեշնչվել, ոգեղենություն ձեռք բերել, արարել։ Ես օրինակ երբ որ գնում եմ, ճամփորդում եմ, նոր լիցքերով գալիս եմ նորը կառուցելու, դա պարտադիր պայման է։ Այո։ Վերադառնում ենք, չէ, վերադառնում ենք։ Որտեղ այստեղ ենք ցանված, հասկանում ես, այս արևի ջերմությունն է մեր քինա, այդպես ասեմ, մեր ադրությունը, մեր ջուրը, մեր կենարար, մեր կենսատու, մեր կյանքը չեն կարող նար։ Կարինեն, այս տպավորությունը, որ նստած մի մոնո ներկայացում եմ նայում, գիտես։ Այ քանի որ գիտես, ես հնարավորություն չունեմ շատ երկար քեզ հետ զրուցելու, բայց այնքան հաճելի է եւ այնքան լավ ես խոսում, որ վաղուց կարոտել է այսպիսի զրույցի։ Մի վերջին հարց պետքա տամ, այ ինչ է հարկավոր Կարինե Ջանջուղազյանին ինքնաբավ լինելու համար։ Ես գիտեմ, որ դու ինքնաբավ ես, բայց կան այլ պայմաններ, որ դու քեզ լիարժեք զգաս։ Գիտես, շնորհակալ եմ հարցի համար։ Երանի թե ասածներս կատարվեն։ Ասա, որ կատարվի, պետք է անպայման ասել։ Կան փոքր մեծ իհարկե երազանքներ, ես երազող մարդ եմ եւ իմ զավակներին եմ սովորեցրել եմ համարձակ երազել։ Երազանքը Աստծո տված, գիտես, շնորհներից մեկն է մարդու։ Ես հավատում եմ, որ մարդու երազանքները կատարվում են ի վերջո։ Այո, իրոք ես ինքնաբավ եմ, բայց միևնույն ժամանակ ինձ մի անգամ հարցրեցին քեզ ինչ կարող են տալ այդ, ասենք, կոչումները կամ չգիտեմ պատվոգրերը, մեդալները եւ այլն, ասի դա պետք չէ։ Ինձ պետք է, որ իմ պետությունը, իմ խենթ երազանքները օգնի, որ ես իրականացնեմ։ Իսկ դրանք գեղեցիկ են, դա մեզ բոլորիս Աստված ինձ տվել է, որ ես փոխանցեմ։ Սիրաստուի մեջ թողեք դա։ Եվ սա միայն իմ մասին չի, նար։ Մեր տեսակի մասին։ Ես կուզենամ, որ իմ խենթ երազանքները, ես ասում խենթ, ես լավ, դրանք գեղեցիկ երազանքները, դրանք դա ֆիլմ արտադրությունը, դա թատերական, երաժշտական ներկայացումներ, դրանք ասելիքով, հարուստ, շատ կարևոր բաներ են, դրանք հենց այնպես չծնված խոսքեր չեն։ Ես կուտակել եմ դրանք, չբացեն վարակույր։ Ես փոխանցելու շատ բան ունեմ եւ ուզում եմ այդ հնարավորությունը իմ հայրենիքը, իմ տունը ինձ հնարավորություն տա դա անել։ Շատ դժվար է, շատ դժվար է։ Մեր երկրում շատ դժվար է։ Իհարկե, նաև ես երազում եմ հատկապես Պիաֆը, ես հիմա նոր ներկայացում եմ սկսել, էլ ավելի հարուստ իր ասելիքով, Աննայի հետ նոր գործ ենք սկսել, ես հույս ունեմ, որ կարողանամ ավարտին հասցնել այդ հանճարեղ պիեսը, իդեպ ամերիկացի հեղինակ է, հանճարեղ այդ պիեսը ավարտին կհասցնեմ, իսկ Պիաֆը ես շատ եմ ուզում կարողանամ, գիտես, ամբողջապես իմ
հայրենակիցներին ժողովրդին փոխանցեն։ Շատ։ Կյանք չեմ առնելու, միևնույն է, ունենամ հնարավորություն, թե չունենամ։ Մենք բնականաբար մեր երկրում շատ փոքր է շուկան, հնարավորությունները շատ սուղ են։ Ասեմ, թե չասեմ, բոլորս էլ գիտեն, բայց եթե ես հնարավորությունների ունենայի, ես ոչինչ չեմ անի։ Կարինե ջան, ես քեզ ցանկանում եմ, որ Պիաֆը խաղաս իր հայրենիքում, Պիաֆի հայրենիքում։ Այդ ամենամեծ ցանկությունը, սա ինչի՞ չէ, խաղաս աշխարհի բոլոր այն երկրներում, որտեղ քեզ հասկանում են, ասենք հայկական միջավայր կա եւ ոչ միայն հայկական, Պիաֆին կարելի է միայն լսել նրա երգերը եւ հասկանալ։ Հիմա մենք որ լսում ենք, ու բոլոր բառերը չենք հասկանում, բայց կարևորել չի, կարևորը որ նա կարողանում է մեզ հուզել, մտնել մեր մեջ եւ մեր բջջային համակարգի շրջանառությունը փոխել։ Ես քեզ ցանկանում եմ բազում լավագույն դերեր, Աստված տա այս ճանապարհները բացվեն եւ մենք հանդիպենք, կարևոր չէ որտեղ, կարևորը որ այդ հանդիպումը կայանա։ Ես քեզ ցանկանում եմ միշտ բաց վարակույրներ, միշտ թող քո վարակույրները միշտ բաց լինեն եւ դու այսպես կարողանաս շարունակել հուզել, ջերմացնել, ուրախացնել, տխրեցնել եւ նաեւ մարդկանց հաճելի րոպեներ ու վայրկյաններ ապարգևել քո ներկայացումներով։ Առաջ Աստված։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ զրույցի համար եւ եւս մեկ անգամ մեր հեռուստադիտողին հիշեցնենք, որ այսօրվա դիվանեկարի հյուրն էր Հայաստանի վաստակավոր արտիստուհի Կարինե Ջանջուղազյանը։ Ապրեք առողջ եւ երջանիկ։ Ինչպես միշտ կերավա խորժակով։ Իր սիրած ուտելիքներ, մակարոնի պավլոցկի։ Ինչպես միշտ հացով կերավ։ Մայրս ասում է մակարոնը հացով ուտողի դեմը խաղ չկա։ Կերավ։ Զուշներ խմեց։ Բարյացավ, պապիկացավ, պրվեց բազմոցին։ Ոնց որ մռացող կատու լիներ, մռոցներ պակաց, անկարդ լրջացավ, դեմքը ողբերգական արտահայտություն ստացավ ու խոսելու բան կա։ Չգիտեմ, անորոշությունից և վատ կանխազգացումից դանակը ձեռքիցս ընկավ։ Վայ, տղամարդ պիտի գա, էշել դուր տվի։ Դա է դող կերևա, ասաց խորի մաստ, տեղից ելա, ինձ նստեցրեց աթորի։ Այդպիսի զգուշությամբ, ասես ես ապակուրցի լինեի։ Հավատա, այս աշխարհում ամենակիչը քեզ կուզեի ցավ պատճառել, մի պատճառի էլի էշեշ։ Դու խելացի, ուժեղ կին ես։ Մտեղ ես լարեցի, երբ ամուսինդ հանկարծ, էներգուշ տուտելուց հետո, նման կոմպլիմենտ եմ, ես կասեի վիրավորական կոմպլիմենտ, նշանակում է մի բան կա, վատ բան։ Նստած տեղը սուրվեցի։ Դեմքիս արտահայտությունը իմ պատկերացմամբ համապատասխանեցի այդ գնահատականի։ Իսկ նա ծնկի իջավ, ձեռքերս բռնեց։